Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շատ ցավալի իրադարձություն է, ես պատիվ եմ ունեցել թե նախագահի, թե արտգործնախարարի հետ հանդիպում ունենալ եւ մեր երկրի համար եւ տարածաշրջանի համար շատ ակտիվ աշխատանք եւ ջանքեր էին իրենք դնում եւ իրոք շատ ցավալի է, ցավակցում եմ բարեկամ երկրի ժողովրդին այս շատ անսպասելի ու անհասկանալի իրադարձության հետ կապված, ու պետք է ասեմ, որ արդեն երևի գիտեք, որ նախատեսվում էր նաև նախագահի այցը Հայաստանի Հանրապետություն հաջորդիվ, եւ դա մեր համար շատ կարևոր էր, ու հիմա մենք նույնպես ցավում ենք ողբերգության հետ կապված։